Toyota Fortuner և մասնաբաժին 1 միլիոն անվճար սփիներից։ Պարզապես խաղա EGT, Microsoft և Amatic խաղեր և շահիր խելահեղ մրցանակներ։ Աջարաբեց.am, միշտ ստացիր ավելին։ Բաղը տեղի է ունենալու Փաշինյան-Ալիև հանդիպումը, ինչ ակնկալիք ունեք որպես քաղաքացի այդ հանդիպումից։ Որպես հայ պատկերացնում որ Ղարաբաղը մեր է պետք է լինի։ Ինչքան հասկացա օրակարգում լա դեռ բան չկա, կոնկրետ օրակարգ չկա ոնց որ, բայց հուսում ենք որ լավ կլինի, հավատով սպասում ենք։ Այն կուրսը, որ բռնել է Փաշինյանը, կարծում ճիշտ է, Արցախի ներգրավում բանակցություններին, և պետք է շարունակել նույն տեմպով։ Հուսով եմ և հավատացած եմ, որ Փաշինյանը ամեն ինչ կանի, մեր երկրի վիճակը իրոք այս հարցին լուծում գտնելու համար էլի։ Կարծում եմ պետք է այդ հարցով Փաշինյանը մի փոքր ավելի կոշտ դիրքորոշում ունենա, այսինքն բանակցություններին անպայման Արցախի ներգրավումը որպես պահանջ ներկայացվի, և ԵՀԿ-ի խումբը և Ալիևը պետք է դրան արձագանքեն։ Քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում։ Ինչո՞ւ միջի հիմա տեղի ունեցել, ոչ չանակելու է։ Ոչ մի սպասելիք չունեք։ Ոչ մի սպասելիքներ չունեք, կլինի ոնց որ եղել է առայժմս։ Նորություն, որպես նոր ինչ-որ փոփոխություններ չենք սպասում։ Պարզապես նա կլինի, որ զրույց կլինի, խոսակցություն կլինի, մեր վիճակը պաշտպանվի գոնել այս վիճակով, չեն սպասում, նորություն չեն սպասում։ Իր կարծիքը պայմանագիր ոչ շարունակել խոսակցությունը, այդքան եւ վերջ։ Կարծում եմ ամեն ինչ լավ է լինելու, իմ կարծիքով, չեմ կարող ասել մանրամասները, բայց կարծում եմ ու հույսում եմ, որ ամեն ինչ խաղաղությամբ եւ լավ կլինի։ Կարծիք չունենք։ Հարցի լուծումը ես չեմ կարող տամ, ինձ թվում է վարչապետը ավելի ճիշտ դիրքորոշում, բայց ակնկալիքները սպասումներով կտեսնենք ինչ դիրքորոշում կգրավի հակառակ կողմը։ Սա կլինի հերթական հանդիպում, թե ազդեցություն ունեցող։ Ինչ որ ազդեցություն կլինի, ինձ թվում է Արցախը պետք է մասնակցի իր երկրի հարցի լուծման մեջ միանշանակ իհարկե։ Բոլոր դեպքերում կուզեմ խաղաղ պայմաններ լինի, ինչի մասին կխորթակցեն, ոնց կգտնեն, ինչ տրագի, մենակ խաղաղությամբ ավարտվի ամեն ինչ, փող համաձայնությամբ։ Այդքան բան, դրական մի բաներ ունեմ, էլի դրական եմ լրիվ ինձ տրամադրում, որ դրական լինի, և Ադրբեջանի ժողովրդի համար է լավ խաղաղությունը, և Հայաստանի, և Արցախի, և Արցախն ու Հայաստանը մեկ Հայաստան։ Գիտեք ինչ, բոլոր դեպքերում Արցախ հանրապետության, հանրապետությունն էլ, որ իրանք էլ կուզենան մասնակցեն այդ բանակցությանը, որտեղ վերջապես առաջին հերթին իրենց հարցն է դրված, Հայաստանը կողքից ասի, որ այո, բայց չի կարող իր համաձայնությունը տալ առանց Արցախի բանակության սեղանին չհրավիրելու։ Շատ էլ Ալիևը ասում է, որ չէ, ես, բայց չէ, որ Արցախը պայքարեց այդքան, վերջապես պետք է ինքն մասնակցի։ Ես այդ հանդիպումը գնահատում եմ, որ դեպի վատ է գնալու, դեպի պատերազմ կգնա, որովհետև սահմանից երևում է ինչ է կատարվում։ Հիմա դեռ այս առաջի հանդիպումից ոչինչ չի ստացվի, պարզավոր Ալիևը տենց մի անգամից չի համարձակվի այդ բաներին, նա իր ժողովրդից վախենալը, բայց վախթե ուշ պետք է համաձայնվի էլի Փաշինյանի այդ առաջարկին, որովհետև ճիշտ ինքն է էլի, հին բանին ազում էր էլի, նորմատիվ ոնց որ եղել է, որը ամբողջ աշխարհն էլ գիտեմ, որ տենց է, բանջա իր շատ բնական է։ Այսինքն այնպես չի ստացվի, որ Փաշինյանը իր ասածը ասի, Ալիևը իր ասածը ասի, և այդպես… Դե, եթե ուզում եմ, որ հարցը չլուծվի, տենց կլինի, բայց եթե խելամիտ լուծում է նա, որ պետք է այդ ֆորմատին գա, որը եղել է։ Այսինքն Արցախը վերադառնա։ Այո, բանակցային սեղանը։ Ինչ եք կարծում, ամեն դեպքում նախնական որպես հանդիպում սա ազդեցություն կունենա հարցի որոշակի ու… Իհարկե, ցանկացած հանդիպում իր ազդեցությունը կունենա, դեպի դրական կողմը իհարկե։ Մի բանի պետք չէ ներկուսնել, ամենայն դեպս լավ կլի, պետք է հանդիպեին, իմ իմանալով էլ հանդիպում չի լինի, սա առաջին ու վերջինն է լինելու,
Այդպես եմ մտածում։ Այսինքն ինչ պետք է լինի, որ այլևս չհանդիպեն, ինչ պետք է լինի։ Պատերազմի ինչ պետք է լինի։ Դրանից ենքո ինչ պետք է լինի։ Այդքան կտրուկ պետք է լինեն։ Այո։ Որ հարցը լուծվի։ Դե քես տարիներ ա քաշում այդ ձեր իրանց խոսակցություններով, բանու բան դուրս չի գալի։ Կարծում ենք, որ հայկական կողմը պետք է պնդի, որ Ղարաբաղյան կողմը ընդգրկվի բանակցությունների մեջ, այսինքն վերականգնվի նախնին ֆորմատը։ Սկզբի համար այդքանը։ Թե ինչ չափի ազդեցություն կունենա, ոչ ոք չգիտի, բայց բեկում նային ինչ որ արդյունք ոչ մեկս չենք ակնկալում։ Հերթական հանդիպում, այո։ Կարծում եմ, որ եւս մի 20-ամյակ կհետևենք բանակցություններին։ Իհարկե, պրոցեսը պետք է շարունակվի, Մինսկի խումբը պետք է իր առաքելությունը շարունակի, պրոցեսը, որտեղ այս պահին լուծում ոչ հայկական կողմը, ոչ էլ ադրբեջանական կողմը չեմ կարծում, թե լուծման ինչ-որ լուրջ ակնկալություն ունեն։ Իրանի հետ համագործակցային նորմալ վիճակով էլի կատարվեր ամեն ինչը, խաղաղությունը երկու կողմից էլ, միասին մեր համար էլ։ Բարի հանդիպեմ, բարև, լավ որոշում եք արել։ Երկու ժողովրդներ։ Փաշինյանը առաջարկում է, որ Արցախը բանակցային սեղան վերադառնա հանդիպման ընթացքում։ Ինչ եք կարծում, սա հենց այս Փաշի Ալիևը հրաժարվի, ոտեսին կմերժի, հա։ Ոտեսը կշարունակվի։ Հաջորդ կսպասեն հաջորդ հանդիպմանը։ Ոչ մի զիջում մենք չունենք։ Զիջումներ չլինելու։ Համաձայնվեն մեր պայմաններին, ուրախ ենք։ Չէ, մենք մեր դիրքերում կանգնած ենք։ Մենք այդ ձևի դրամատուրգ չենք։ Ամեն ինչ լավ ալինելու։